Առաջին անգամ ու նոր ձևաչափով մեկնարկել է օպտիկայի և ֆոտոնիկայի ժամանակակից կիրառությունների միջազգային առաջին քոլեջը։ Տարբեր երկրներից ոլորտի առաջատար գիտնականներ, նաև ուսանողներ Երևանում երկու շաբաթ կներկայացնեն ոլորտի նորարարությունները, լաբորատոր միջավայրում կիրականացնեն հետազոտական ծրագրեր։ Խմբեր ենք ձևավորելու, 5 հոգանոց խմբեր ենք ձևավորելու, այդ խմբի մեջ կփորձենք այդ ընդհանուր սպեկտրը ապահովել մարդիկ, ովքեր որ ընդհանրապես փորձ ունեն, մարդիկ, ովքեր ավելի շատ փորձ ունեն, իրենք միասին աշխատելով փորձեն այդ խնդիրները լուծել։ Օպտիկան և ֆոտոնիկան կիրառելի է բազմաթիվ բնագավառներում՝ առօրյա կյանքում, գիտության, բժշկության մեջ, տիեզերքում։ Ներմուծել են նաև արհեստական բանականությունը և կարողանում են խնդիրներին լուծում առաջարկել այլընտրանքային մոտեցմամբ, և նյութագիտություն նոր նյութերի ստեղծմամբ բացվում են հետազոտական նոր ուղղություններ։ Կան շատ լավ լաբորատոր հնարավորություններ, կան լավ խմբեր, որոնք զբաղվում են կոնկրետ թեմաներով, և ուսանողները գտնվելով Հայաստանում հնարավորություն ունեն բարձր որակի կրթություն ստանալ այս միջավայրում, ու նպատակներն է, որպեսզի մենք նրանց ծանոթացնենք այդ ամենի հետ, որովհետև իրենք անմիջապես իջնելու են լաբորատորիա, փորձեր իրենք անելու են իրենց ձեռքերով։ Այնինչ մրցունակ է այսօր, ուշացած է վաղը, խնդիր կա միշտ լինել կենտրոնում, բերել և տեղայնացնել, նկարահանում, հաշվարկ, քվանտային օպտիկա և այսպես առաջատար մի շարք ուղղություններ, թեմաները ընտրված են այնպես, որ լինեն իրատեսական և համապատասխանեն օպտիկայի արդի պահանջներին։ Մասնակիցները կարողանան տեղում էքսպերիմենտներ փորձեր անեն ու տարբեր տեսակի խնդիրներ լուծեն, նաև պատրաստեն ռիպորտ, որը հետո մենք կստուգենք ու որոշակի ձևով կգնահատենք։ Ֆոտոնիկայի և արհեստական բանականության լաբորատորիան արդեն ունի մի քանի հաջողված գործակցություն միջազգային կառույցների հետ, դրանցից մեկն էլ Բրյուսելի ազատ համալսարանի հետ հետազոտական նախագծերն են, ուսանողների փոխանակումից մինչև նորարար գիտասարքերով իրականացվող համատեղ հետազոտություններ։ Նաև առաջատար մասնագետները կարճաժամկետ գալիս են ներկայացնում ծրագրեր, որոնք հեռանկարային են։ Հպարտությամբ կարող եմ նշել, որ մեր բակալավրի ուսանողները, երբ գնում են արտերկիր տարբեր փոխանակային ծրագրերով, հանգիստ մասնակցում են կրթական ծրագրերի բակալավրի, մագիստրատուրայի և ասպիրանտուրայի ուսանողների համար և չեն զիջում իրենց գիտելիքով պատրաստվածությամբ, ու աշխատանքը ուղղված նրան, որպեսզի մեր ուսանողներին մենք այո պատրաստենք արդեն բակալավրից պատրաստի կադրեր։ Քոլեջը կհյուրընկալի բարձր ինդեքսավորված գիտնականների աշխարհի տարբեր երկրներից։ Ուսանողների համար կարևոր է լսել ոլորտի առաջատարների հաջողության փորձը, իսկ երիտասարդ գիտնականները ջանք չեն խնայում Հայաստանը դարձնելու օպտիկայի և ֆոտոնիկայի տեսանելի կենտրոն, այնինչ ունեն լաբորատորիաներում նոր սերնդի գիտասարքեր ու առաջադեմ մասնագետներ, երազանք է շատ երկրների համար։ Վահե Դավթյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։